Խորվաթիան պաշտոնապես դարձել է Եվրամիության 28-րդ անդամը։ Այդ առողջությանը ներկա է եղել Եվրամիության ողջ ղեկավարությունը։ Արդեն 7 տարի է այս պետությունը կատարում է Բրյուսելի պահանջները եւ իրականացնում ոչ այնքան էլ հեշտ բարեփոխումները։ Ուղիղ կեսգիշերին Խորվաթիայի սամոնային անցակետերում բացվել են Եվրամիության խորհրդանիշներով ցուցատախտակներ։ Իսլովենիայի եւ Հունգարիայի հետ սամոնին համվել են բոլոր մաքսային կետերը։ Խորվաթիան, սակայն, Եվրամիությունը մտնում սեփական խնդիրներով։ Պետությունն արդեն 5-րդ տարին է չի կարողանում դուրս գալ ճգնաժամից, իսկ գործազրկության մակարդակը հասել է 21%-ի։